Захарова устроила истерику и спросила армянские власти: «Вы на чьей исторической стороне?» Ներողություն, что такое историческая сторона? Это где? Это почему? Историческая сторона ինչ է նշանակում։ Գոնե հարցնի՝ вы исторически на чьей стороне։ Այս կնիկը հարցնում է՝ вы на чьей исторической стороне։ Դուք ում պատմական կողմում եք։ Դե իհարկե Հայաստանը պիտի լինի իր պատմական կողմում, հա, նոր, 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 նոր Հայաստանը սկսել է իր պատմական կողմը բռնել, էլի։ Մինչ այդ բռնել է Ռուսաստանի ոտնամանները, հողաթափերը, չստիկները, չանտերը, էլ ինչ են ասում դրան, հա, շլոպնցի, հա, մոտավորապես այդ պատմական կողմում է եղել Հայաստանը, հիմի որ Հայաստանը սկսել է, ասենք, շփվել Զելենսկու հետ, սրտերը լցվել է։ Տոպավոր մեր տեղը լինեք, ինչ կանեք, լավ։ Ասենք, բանը, Կրեմլ, вы на чьей исторической стороне? Армении, Турции или Азербайджана։ Ասենք, պատկերացնում եք այդպիսի հարց տան էս կնկան կամ որևէ տեղ Մատվիենկոյին հարցնի Ալեն Սիմոնյանը, Վալոդիկին հարցնի պարոն Փաշինյանը, այդ որ զենք էիք ծախում Ադրբեջանին, այսօր Սամվել Կարապետյանին հարցնում են էլի, հա, բա այդ ինչ էիք ծախում։ Հարձակողական զենք, ոչ թե բլինդաժ փորելու լապատկա։ Պահ կամ պայ, ինչպես կուզեք էլի, հա։ Այսօր Աջապահյանին Աջապարյան ասաց բանը, պարոն Կարապետյանը, հա, ճիշտ կլինի, որ մարդուն ասեն, որ այ մարդ Աջապարյան չէ, այդ մարդը Աջապահյան է, էլի, հա, եւ այլն։ Հիմի բանը, ինչ էիք Ադրբեջանի կողմում, կամ եթե իրենց կողմում չէիք, ո՞նց էիք զենք ծախում Ադրբեջանին։ Իսկ կարելի է, որ Հայաստանը Ուկրաինային զենք ծախի։ Ինչ կեղնի որ։ Ինչ չի կարելի, բա դուք ինչի չի կարելի։ Այսինքն այս հարցապնդումները պիտի գոնե իշխանության վատ ոստիկանները պատկերավոր, մենակ Ալեն Սիմոնյանը չէ էլի, այնտեղ շարքային պատգամավորներ կան ՔՊ-ից, որոնց կարելի է բան անել, ասել ելույթ ունեցեք էլի այս թեմայով։ Ինչի եք բերանները ջուրա, ասենք Փաշինյանին չի կարելի, չի կարելի, գնում է տեսնում է այդ բան մարդուն, Վալոդիկին, հա, չի կարելի այն դիվանագիտական իմաստով, էլի չի կարելի, հա։ Դե մի վագոն պատգամավոր եք լցած ազգային ժողովում։ Բա դուք արտահայտվելու բան չունեք։ Է չունեք, բացեք Պետդումայի պատգամավորների հաչը լսեք Հայաստանի հասցեին։ Հակաճառելու բան չունեն, ինչի որ։ Ինչի վախենում եք։ Ինչի եք վախենում։ Ինչ անենք, որ չվախենաք։ Վախ բռնող կա, այս մեր մայլեկը կծի ետևն էլ կա։ Եկեք վախերդ բռնենք, կարողացեք համարժեք պատասխանել, չենք ասում մեր քրֆեք, լավ քրֆեք։